Ներկայացուցիչներ, հա? Ո՞նց եմ աշխատում, այո։ Ձեր տարածքով մեկ, դուք չեք մաքրել միջև եզրակար ձնից բաները, մայթերը։ Ինձ համար զարմանալի է, ես որ տեսա զարմացա։ Մաքրված չի։ Ոչ, ձեր ամբողջ տարածքով պիտի մաքրեք, ձեր գրանցը նաև թեքվում է հանրապետության փողոց, չէ՞։ Եվ շարունակվում է միջև այն հին շենքը։ Ես կխնդրեմ ուշադիր լինեք, նաև ասեմ իմանաք, որ արդեն սկսել ենք տուգանել։ Այս պահին ձեր դիմացը մայթը բացարձակ մաքրված չի։ Դուք հիմա կասեք աշխատանքային օր չի, հա, բայց տեսեք, նույն պահպանությունը կա, չէ՞, աշխատանքային օր չի, այսինքն բանկը իր մասին հոգում է։ Եթե աշխատանքային օր չի, չի նշանակում, չէ՞, որ թողել է, գնացել է, չի զբաղվում, ով մտավ, ով չմտավ, այդպես չի, չէ՞, իր մասին մտածում է։ Այ ոնց իր մասին է մտածում, նույնիսկ պետք է մտածի իր դիմացի մայթի մասին։ Ես խնդրում եմ տնօրինությանը զգուշացրեք։ Ասիք, որ անկախ նա այն շաբաթա, կիրակիա, թե երբա, այս ամբողջ մայթը ձեր շենքն է։ Միջև եզրաքար մայթը տնտեսվարողի վրա է։ Այստեղ աշխատանքը երկու մասի է պետք բաժանել։ Բնականաբար քաղաքային իշխանությունը իր պարտականությունը պետք է կատարի, և ձունը հենցտեղից արդեն ամբողջ գիշեր ԵԱՍՄ-ն մեր վարչական շրջանների ղեկավարները անձամբ, նաև կոմունալ ծառայությունները, բոլոր վարչական շրջանների և քաղաքապետարանի իրենց գործը արել են, հստակ գիտեն ինչ պետք է անեն, ով ինչով է զբաղվում։ Նաև բնականաբար ձնամաքրման աշխատանքներին մասնակցում է կանաչապատման հոակը իր ամբողջ ներուժով, բայց այստեղ շատ մեծ և կարևոր ինֆորմացիա կա, պետք է այդ ինֆորմացիան մենք բոլորս իմանանք, որպես Երևանի բնակիչներ, որպես Երևանի տարածքում, հա, տնտեսությամբ զբաղվողներ, տնտեսվարողներ։ Գույցունի 48N որոշում, որը 2009 թվականին, այսինքն շատ վաղուց ընդունվել է ավականու կողմից, որը ասում է, որ ամեն տնտեսվարող սուբյեկտ իր արչև եղած տարածքը, որն է սկսվում է հենց իր այդ խանութի կամ, չգիտեմ, հա, ռեստորանի կարևոր չի, տնտեսության սկզբից մինչև եզրաքարը, այսինքն մինչև մայթի ավարտը, երբ որ սկսում է ճանապարհը, այդ ամբողջ տարածքը պահպանությունը, մաքրումը և այլ գործարքներ իր վրա է։ Այսինքն ձմեռը դա ձնամաքրման աշխատանքներն են, և սառուցը, եթե ձույն է կապ չունի, իսկ ամառը դա կանաչապատում, եթե կանաչ տարած կա, մաքրում և կեղտից, ցեխից, մի խոսքով։ Այսինքն կլոր տարի նա պարտավոր է այդ ամբողջ տարածքը սպասարկել։ Սա չի արվում միայն Երևանում, սա արվում է ամբողջ աշխարհում, բոլոր առաջադեմ քաղաքներում։ Շատ ընդունված են նաև և Եվրոպայում, և Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, որ մասնավոր սեկտորում, այսինքն սեփական տների սեկտորներում, որ սեփական տան դիմացի մաքրությունը նույնպես այդ սեփական տան տերերի վրա է դրված, և շատ մեծ տուգանքներ է, եթե դու չես մաքրում։ Մեզ մոտ էլ ավականու որոշման մեջ մեկ բառով, ճիշտ է, առանձնատուն բառը նշված է, բայց այնուամենայնիվ այդ դրույթը կա։ Սա ինչի արու, որ քաղաքը շատ մեծ բերչ վերցնի իր վրա, և շատ մեծ գումարներ չծախսի դրա համար։ Ընդամենը սրա մասին է խոսքը։ Այլապես քաղաքը, այո, կարող է ամբողջ քաղաքը մաքրել անկախ տնտեսվարողներից, բայց դա բավականին մեծ գումար կպահանջի, և ամբողջ աշխարհում եկել են այդ մտքին, որ պետք չէ այդ գումարը ծախսել, որովհետև մասնավորապես Երևանի պես տաք քաղաքում, այսինքն մեզ մոտ ձմեռվա մեջ, եթե անցած երկու ձմեռները հաշվենք, 2-3 անգամ ձուն տեղած և վերջ, և պատկերացնում եք այդ 2-3 անգամի համար պայել այդքան մեծ տեխնիկայի պարկ, պայել այդքան մեծ քանակությամբ աշխատուժ, որպեսի այդ 2-3 օրը մաքրել, իսկ այլ տարբերակ չկա, պետք է 3 ամիս դու աշխատավարձ տաս այդ մարդկանց, որ յուրաքանչյուր պահի, գիշեր լինի, ցերեկ լինի, միանգամից բոլորը դուրս գան և սկսեն մաքրել։ Մենք պետք է հասկանանք, որ Երևանը մաքուր կարող է լինել և մաքուր կարող ենք տեսնել միայն մի դեպքում, որ ամեն մեկը անի իր գործը։ Քաղաքային իշխանությունը մաքրի փողոցները և մայթերի իր տարածքը, իսկ տնտեսվարողները և ամենակարևորը նաև համատիրությունները իրենց շենքի հարակից տարածքները մաքրեն իրենք իրենցը։ Այդ դեպքում բոլորը կհասցնեն իրենց աշխատանքը, և Երևանը ձյան օրերին շատ ավելի մաքուր կլինի։ Ես երևի դուք եք մաքրել ձեր դերը։ Շատ լավ, շնորհակալ եմ, բայց մի բան եմ ուզում ասեմ, ես գիտեք, ավականու որոշումը օրենքով է այդպես, միջև եզրաքար ձեր վրա է դրված, շնորհակալ, բայց մի հատ եթե բայց ձեր տարածքը չի ավարտվում ստեղով, ձեր տարածքը աբրավ է, այսպես, ինչու ձեր մաքրել, այսպես,
Նշանակում է, այս կտորը մինչև եզրակար ձեր վրա է։ Եթե դուք ստանաք այդ պրոցեսը, որ տնտեսվարողները մաքրեն իրանց դեմը, քաղաքային իշխանությունը արդեն կմնա կենտրոնում, շատ փոքր մասը, ու մենք կենտրոնացնենք մեր ուժերը ավելի նախ մեր հյուսիսային մասերը, ու այն մասերը, որտեղ չկա տնտեսվարող։